Futbol najľúcov lihačili banka, najeleň nerosu šíhet. Roller. Migúce Filadelfia. Vorošetí. Pizza. Kam polorom jasin. Isk oktagortelov a fail promokode, kastanak naver, poker pizza. Yes. Yes. Listen, listen, Vorasma. Cementni zavod, ja. Ha, andul hena apera gali mihat. Mihat anu shakh pera gali. Անդուլ, սենց հայտագործություն առած կայր։ Սասուն, դարի հայտագործություն ունայի։ Սասուն, անդունը խանութ գնաց, հա, աղբորպես կասես մեր ջուր բերի։
Հա։ Ja, Jose. Չի էլ է լարո։ Չի էլ է, չէ։ Bravo! Bravo! Bravo!
մեջը, ապրեք։ Առաջի ժամը այդ կոմը։ Հա, Ոտֆորդ։ Լեստերը չգիտեմ, Ոտֆորդը ինձ ա տվել։ Հա։ Մտի քարի մե։ Ու բարձրացի մարտա, նայ փոփո։ Եթե գոլ չկա, չէ՞ լավ։ Արա։ Գոլ չկա, չէ՞։ Ոչ է ժոլտի։ Stuttgart. Հայկո զորո խփես, չէ՞ Հայկ։ Հայկ զորո խփես, չէ՞։ Արո։ Իշքան։ Իշքան։ Սասուն։ Սաս։ Պաս արտակ գոլ։ Միաթը հարցրա էլի, պաս արտակ ասես գոլ։ Պաս արտակ գոլ, որ բա տղա։
Կարո, արո։ Լավ, լավ, սո։ Մայս էլմի, մայս։ Որոր դրոպենա, կոմոտ։ Ասում թե բաց կամերա չկա, չէ՞։ Որ կամերա երևա, անձրև չկա վրեն։ Ակելո։
մեկը։ Դամ քո արքա, հետ, արքա, արքա մինը։ Շատ լավ, մինը։ Քո տարիքը։ Քրադի գոլ։ Եթերքա։ Մխոջար, մի հատ եք ասես ով է, ով պասով գոլ։ Բաշկար արդեն գոլ։ Ախպերս 108-ը գոլ Պապասը 69-ը տվեց ախպերս նարեկը Ակյունայինից է Ակյունայինից է ախպերս Հա Ապես Հարտակ։ Արգիշտ։ Էլելա։ Էրո, ով խփեց գոլը Պասկար Սո լա Հրվում ենք Ապես թե եկ եք հենդու լարի Հեղեք մեկը տեկ եք Հերկար հելի, հերկար հելի, հերկար Ar-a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 r
var şu an. Ne yapıyorsun? Annem kapatı çıkıyor. Benle mi aktın? Mı değil oba? Dur. Hey, bana ders dur. Banda. Ay abre, science tens. Sasun terna che gandak de Sasun. Գիտես քիա այդ հոտը գալի մեջ։ Սունկես։ Չէ, ես մեծ սունկեն չի պահանեմ մեջից։ Մեծ սունկը գցեմ վերա։ Ախպեր, այն փուճուր այն ամենամեծը չէ։ Հայտի։ Դե 3 սորտի սունկա կա եթե։ Կամերա կա մեջ չգցես։ Դի բարձրես։ Չէ, չէ, չէ։ Ասա ու դու չի պահանեմ։ Դե դու չտես բարձրես։ Բացի, չէ, չէ, բացի էդի։ Ապրե։ Քիթը բացի։ Ապրե, սա։ Դեն մեկի։ Չէ, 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 այդ մի հատը հետ դիր տեղը։ Սասուն։ Սա չփրկվան։ Ո՞րն է դա, բանը։ 32, 2 հատ 32 կա, դուր։ 2 հատ կա։ Հա։ Չինաստանից մի 5000 դրամ։ Ստե չէ, ստե թանկ կլինի, ստե մի 25 կլինի։ Ասա որ վաճերը ծեղերով։ Ari gündak, ari.
Sasun. Yolla գնացեք, որ նույն մատերիալից նույն գնդակնա։ Linkler e folar vrat arri vera Avlasio Hendu Frari Volor tropena Cheche volor tropena Meşte azata meşte guse Երկրորդ տայմ, չէ՞։ Չէ։ Մաչի էլի ով գոլը խփեց ով պասը տվեց Արշակ ես կո մեկ եք էլի Abi
Տղեկ ջան, դե մի հոգի մնացեք, էլի։ Հիմա։ Հա, մտնում է, մտնում է։ Էքս է, դմենք։ Մխիթարը գոլ։ Եկի լենց է կարան։ Սասուն, ժեշտի է դվը։ Դեն երկող մարդի։ Ասենք Սասուն, Սասուն։ Ախպերս, պետք ասես ով խպեց։ Բան է, բայց ոնց որ ազգանում չում։ Բայք ազգանում է։ Հատիրոսին։ Մարդիրոսյան։ Մարդիրոսյան։ Իսկ պասկար։ Պետք ասես հարցնես։ Բայք պաստացար մեզնից, ումից պաստացար։ Ասեն բաբախը։
Ասեք սանսովներ։ Մեջտեղը ազատ է, մեջտեղի չէ։ Սորո։ Հետ է, հետ է զորում։ Սա աղբեր ես, մի հատ ընկերական այս ցելաֆոնները դիր են խիպիշի մեջ, էլի։ Աղբեք, աղբեր, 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 այս ցելաֆոնների մեջ կամերական մի հատ աղբոր պես դիր են սունկեքի մոտ, էլի, չբզեն լղկվի։ Մեջտեղը մնացեք, առաջ գնացեք, մի քիչ առաջ գնացեք։ Ջոգիր։ Ռով։ Բանա այդ սունկեն է դիր, էլի մեջ ընգետ։ Այդ կամերան, այդ տրա մեջ է կա կամերա, այդ տրա չէ։ Են մեկի, հա։ Սասուն։ Գորնիկ սա գոլ։
Weiter, weiter! Egal, nicht der Artakin. Wollen wir können Chip achten mit einer Thema? Wurde? Hast du mir die Kosten von deinen Wohnen? Aber weißt du, keine Arbeit hat. Խնկի հոտա գալի։ Sasun, Gündak. Hartzek, Hartzek, Hortsch, Hartzek. Ich habe eine Serie Sasun. Banali. Hey, Gündak, Gündak. Hey, Aschlinger!
ճամփտի փոխը։ Լավելա։ Լրվա։ Քո՞։ Չէ, չէ, դրոշտ։ Դու ես ցխես։ Ահա։ Էս երրորդ մեր, չէ՞։ Ահա։ Արուտին նայ։ Շատ լավն է, հա։ Ապրես, լավ, լավ, արուտ։ Արո։